Bref de c'est David. Ես այսօր այսօր կխաղա FIFA Mobile. Ես այնպես որ այդքան շատ չեմ սիրում ֆուտբոլ, իրական կյանքում սիրում եմ խաղա, բայց այնպես FIFA 2016-ից այդպեսի բան։ Նաև իմ դուրը եկավ մենակ FIFA 2, FIFA 2012-ը, բայց ես ունեցել եմ FIFA 2017-ը։ Մենակ չեմ եւ 12-ից ցածր FIFA-ները։ Բայց այդքան լավ չեմ կարողam խաղալ, բայց կարողանում եմ խաղալ։ Չեմ մտնենք արդեն սեպշենին, ուղղակի կխաղա։ Շնորհակալություն։ Հիմա ես ունեմ 171,000 դրամ եւ 63 կանակս են կրիստալ, բայց դա կրիստալ չէ։ Ես այսօր բացեցի սրանից, որ հիմա սույս էր տալիս։ Թե դա չէ։ Ման չեմ ցած, հիմա տեսնեմ դա կբերի ձեզ սույս տամ։ Չէ։ Սայր ոքի հազար է ոնց որ։ Ես հիմա ձեզ սույս կտամ։ Իմը կամպը կամանդը մատեամ։ Եսը սա այդքան է թույլ, չէ՞, ամենաթույլը 74-ն է։ Ամենաուժեղը Ռոնալդոն է, դրանից դա գալիս է Գայտոն։ Դե ես հիմա եթե կմտնեմ, ես երևի թե կմտնեմ, աշխես փակը տեսնե որն եմ ուզում մտնեմ, գնում եմ ամնածերը այստեղից սկսեմ, ես տեսնե որը մտա, ու Իտալիա մտամ, Իտալիան այկ ուրը որտեղից որ սկսեմ Իտալիան, սետեմ տալիս, մտնեմ էլ Իտալիա ձեր սույց կտամ, հեսը գլավաներով եմ, միջև գլավա 5-ն է, ես ասել եմ գլավա 3, հիմա այստեղ խաղա։ Ես 4-ը էլեքսիր տվեցի, որ այստեղ մտնեմ խաղան։ Ես ամի քիչ առաջ խաղացի, չհասկացա ինչ է լինում։ Եթե ուզում եք դուք որոն մարդու դեմ եք խաղում, online չէ, եթե ուզում եք խաղտեք, պետք է թողնեք ավտո ինվոտ, որ գրած է, այդպես գնա, որտեվ ավտո ռեժիմը ուժեղ է, շատ ուժեղ չէ։ Ես մեր բայն կարող եմ չանել այսպես ուղնել, որ ես այսպես համ կնայմ, համ կխոսա։ Ես չողնել, ուտ իրեն չել եմ եվ դա իմ ուստ։ Ոքի նայիմը, եվ որ տենամ շատ է պետք նոր կկովան է, դուրց անին էլի, սա շատ հեշտ է իմ համար։ Որ ես եմ խաղում, հենց էլին որ արդար եմ խաղում։ Եթե գոլ չխտի ես, հաղթանակ տարամ, տեսնե, ստեղ պտի մատա ունսպեղ, հա, ու իվա սունդուկ բոլցեն, այսը սունդուկ չէ։ Եսը, եսնեմ զոլը տանա, ոնց հիտեմ հա, բայց երկրոր զոլը տանա, բայց ունուտ, թուլ է, ինձ ամնակիչ է պետք է 74 կամ 5, որ դնեմ կալը դումս 74, շտայլ եմ խողում, սա երևի թե վուտբոլ կնենի։ Եվ որ վուտբոլ է լինում, ես այդեղ մենակ կարող եմ սեղմել ուդար և վերջ։ Եվ նա ավինում է հասնում է վրոների մոտ, և նրա ուդարը թուլ է, որ վուտբոլ է գնաց, տալից եմ նա չես, ես ասում եմ նայք, հիմա եվ դարդնի դեղին, դարավ արդեն, դարդնում է ավտորիջի, մենակ տեսնենք, ես մենակ ուդարն եմ սեղմել ու սիո, երբ որ դեղին փոխվեց կապույտին, նշանակում է ես եմ խաղում, հիմա ես կխաղա միատ, հիմա ես խաղաց, իսկ հիմա ես չեմ խաղում, ինձ էր գոլ ենք ուտում,
Գոլ գերոնք, որի քուս։ Ինչ է այս, բայց կան էր ինձ գոլ կարող են խփել, թե վատ է խաղում ավտոպիլոտըս, ոնց ես, ինչ ոսնով ես լեմ վատ խաղում։ Ավտոպիլոտըս բայց չգիտեմ խիմի ժամանակ շատ ուժեղ էր խաղում, իսկ հիմա թուլացել է։ Ես մեր սիվան պիչ արագանա, տև սա վուտբոլ է, ստե պետք ես օգ Նայք ասնում ենք, իստ է որքիս ենց հրիվան շտրայինք, պես չասցրեցինք, երդը կկրվեն պալեղ մոյին, ուզեղ էր, կրչ գազը մանում ստե, ինչ կարենք չենք կարապ տիաղարվի վրան, թողեց ուզելու, կսար երկու զրու ես պաղտվում եմ, դե եմ համար շատ չացիք, բնացիք, ես այսպես ծակվեմ առակ, հավես չկա իրան սպասնում, մանգը, որ դա մեկրայինց կեսես ենց մատները ուվետնի վրա անում ես, դրա համար պակվում է, եվ ես է նորմալ չեմ տեսնում, ուր պետք է գինամ աղթես, դրա համարը չեմ հասցնում, պաս, Հիմա պաստվինք, մի հատիկ էլ ենք պաստալիս, բեզ իսը նեղ էր, խի պաստվի, մույս պաստը իսկ հիմա ուդար, պահեց ուդարըս, չասրեցի, սոտ հասրեցի, ուդար արեցի, բեզ ինքը դեմս էր կանգնած, ես այդքանը հերու չեմ գծի, հիմա այսպես անցնում, այսպես Ես պահեցի գրոների վրա, պետք է հասցնեմ գոնե առաջին տայմում նրանց մի գոլ խպեմ, պետի ինչ չոսկությամ, լավ թողնեմ ավտը այդպեսի պաս չի բրնել, ստե մերն է գնդակ պետք է դարնար, Հատարս ինձ էր թուլեցել է գոլեր է ուտում աղթեն առակ, այստե այդպես ենք կանգնուս է, ուդարվար, երկսինք մեջտեղ, անչ ասեցին դրան ասնել, ինչ ասկեցին, մի վերկե համիս կաղ է գոլը անեմ կամ ուտեմ, Աստվեցին, ժամնակը վերջեցավ, դե եմ համար շատ վատ է, եկրոր տայմը սկսում են նրանք, բայց չգիտեմ խի մենք էինք վերջինի գոլ կերետ, մենք պետք է սկսենք, այսպես ծակվում է, որ դեղ արդեն հոգնա, ամեն ինչիս, ուտ կոտորին ինձ, դա առաջին անգամ է, որ պատկատավ գնդակ են վերջինը մոտ դիսես, Պաս, գոլ, նրանց վրա տարնել է, ուժեղ չկաղացամ այսպես ես գուլխըթել, ինչ հետին, որ ես կաղ եմ նրան հաղթել, ես կպործեմ, ուղարկի երոր տեղում արդեն մարդիկ ուժեղացել են, և իմ խաղալ է ուզևով չի ստացվում, ուժեղ են, Եթե ուզում ոք ես կարող եմ եվս մեկ վիդյո անել FIFA Mobile, կամ էլ ուրիշ խաղ, ես մտացմ այմ Minecraft հանեի, որ ապրում ես մի քարի վրա, մոտը քիչ իրեր կամ, բայց ես դա չանեցի։ Մարդը վրա եմ, ու թողում է գոլխըքինք։ Ես է կհանցնվեմ հիմա առակ, ապվան տրլչկը չիչ մինից, ստացը, ես հանցնվեցի, ոտև հասկացյալ, որ նա ուժեղ է, մա հետ կգինամ ուրիշ մարդ կնց է, թե խաղան բորմց ես հեշտ ու անգիս կաղթեն, ուտը, շատ ուժեղ ունաց, տեղ ու
Մենակ այստեղ տեղնում ես լիգա մեկ անսը, գլավա մեկ անսը լինա։ Մանց կարա ես գլավա մեկ չանցնեի։ Հավ։ Այնիքպոն։ Բանց ես համշա սայլ եմ գլավա մեկ անսը։ Ոչ։ Հավ, կիչ է լինացը։ Լավ։ Գոնես ակ անսնեն կարա։ Մենակ զադենյալ լինի ոսը։ Հողնում ավտոս կխաղը, յո ավտոս է իմա մտնդել, հենք ավտոսը շատ առագ անցնում, ոտև այստեղ թուլ են, և գորդ հետք։ Ոնս եսեք իրանը դեղին գույն է, դա նշանակում է, որ ես չեմ խաղացել, ես ուղարկի ու դաղի պարտանի Այս նման են մեր նկարները, սյտա այդքան է չէ, իմ է նմանա Վահանի իրանն էլ, այդ բաղամ եմ ասում, ու ես սա դժը չէ ետ ասել, ես նա ամեն նկարներին, որ ասայի ինչն է որ ինչի չէ, մեկը տեշն է գոլ, սյստեք ու վեն նելեսին և գոլ արեցիմ, չեն կարող ինձի գոլ անել, ավտապիլոտով է հեշտ խողալը, վրոշը բրլներ կխնդայակ է, իմ այնքը կսի, ես պասից որ ավտապիլոտը սանի, եթե ես անի ավտապիլոտիս դուրս պիտի գայ, պիտի դուրս գայ, որ ես ուդար անել, պախնել հիմա, չէ չի գալ, Ոտ է խերեց, մենց պետքա որ ստեկցի, իմ հաշվարկա վսուտ գոլ է լինելու, երորդ գոլ ես եվ, երկուս դրանցիս է գլխով եմ արել, ապետ է լամանատ կա, ես դրա համար հիմա մի գոլ է կանեմ ես ստոպ կտա, Երբ որ խաղի գա ես կբացեմ։ Ես այսպես եմ ան, որ իրա մարդու մոտ լինի։ Մի մարդոզ մերը ձտկակ դեսնի գոլ անել։ Ես հիմա ես եմ խաղում մի քիչ։ Թողեցի ավտոպիլոտս խաղան, ոտև հասկասա, որ առաջ եկավ ինձնից։ Սեց իմ ձևքից, նրան կպան գնդեկնիք։ Եվ վերջ, հիմա է ստոպ կտամ։ Ես նրանց աղտեցի հիլցրով, պորձմ էի տասին ավասելսնի, բայց չկարողացամ։ Ոչ մի նորմալ բան, ես հիմա ստոպ կտամ և կխաղղամ այնք համիջև նորմալ սունդուկի ասեմ և ստոպ եկմ իրա հետ կբացենք սունդուկը։ Դե եմա կբացենք սա էր այդ սունդուկըն։ Իսունին թուլ էր։ Լավ հաջողություն, եթե ձեր դուր է եկավ այս խաղը, կարող եք դնել և պատպիսացել լինել իմ կանալի վրա, շնորհակալություն, որ նայեցիք այս վիդեոն, հաջողություն.